250 քառակուսի մետրանոց townhouse վաճառքի Ավան Առինջ կամ Առինջ Մոլի հարևանությամբ ենք, ձեզ ենք ներկայացնում townhouse-ներ, ընդհանուր մակերեսը 250 քառակուսի Հա, Անի ջան, 3 հարգանի է, տես, այդքան նկարել ենք, 3 հարկ քիչ ա լինում, հեսա կբարձրանանք, ցույց կտամ։ Այստեղ ունենք ավտոտնակ, բավականին մեծ է, տես, ու հյուրերի համար սանհանգույց, խոհանոցը հյուրասենյակի հետ, ստանդարտ մոտ 50 քառակուս էլ բակային հատվածն է։ Սեփականության վկայականը կա, առնում եք, սկսում եք միանգամից վերանորոգումը։ Անգամ էլեկտրականությունը անցկացված է, տեսեք, հոսանքները, Կոմունիկացիաները առկա են, չէ՞։ Սա կա, ջուր, լույս, ամեն ինչ կա ու վերևը նենց գեղեցիկ է։ Եկեք միասին նայենք, ես էլ չեմ նայել իրար։ 4 ննջարանով տարբերակ է։ Տյոպլի պոլ էլ էր անգամ արած սանհանգույցում ի դեպ։ Իսկապես ահագին ծախս արած է, կյաջը արած, ննջարան պատշգամբով արագ ենք ցույց տալի։ Ննջարան պատշգամբով իր զգեստասենյակով փոքր, նորմալ պալնացեննի են։ Մաստեր ննջասենյակը, Գարիկ ջան։ Էլի լավն է, տես սանհանգույցի տեղ կա ու Էդ ինձ թվում է զգեստապահարան է։ Գարդերոբն է։ Ու էլի պատշգամբ։ Երեք ննջարանը երկրորդ հարկում ունի պատշգամբ։ Դուրս եք գալիս, ձախից Առինջ Մոլն է, աջով միանգամից Աբովյանի գայի պոստ, Ռազվարոտ ու քաղաք։ Ես լիշտա Գարիկի վիզը բռնված է։ Մանսարդ է, ստա Գարիկ ջան, թե Երեք հարկանի է, լարի վերև ամենահետաքրքիրն է։ Բարձր առաստաղով տես, Անի ջան։ Մեծ սենյակ։ Պլյուս էլի սենյակ կա, կարա լինի լրացուցիչ ննջարան, ցույց տուր։ Աշխատասենյակ։ Այստեղ երևի տես PlayStation խաղալու համար կարան երեխեքը զվարճանան։ Գնանք բա։ Էլի մոտ 50 քառակուսի տերասա ունենք, նույն չափ էլ բակային հատված։ Այսինքն 4 ննջարան, 5 ննջարան կարելի ասել ունենք։ Հիշացնեմ, վկայական բան կա, զանգահարեք, գինը հարմար գնով կծախենք։